Արդյոք փորձությունները հնարավորություն են հավատացյալի համար ապացուցելու իր հավատը։ Այո, անպայման, որովհետև Աստուծո արդոնությունը արդեն անոր համար է, որ փորձությունները մեր վրա կա։ Աստված չուզեր, որ մենք այդ փորձություններով արդեն կորցվինք, այլ այդ փորձությունները մեջտեղ հանեն, թե մենք այն անցնենք, որ կբնթենք։ Իրապես մենք կսենք, որ կհավատամ քեզի, իրապես ամեն բարակայի դա կարող ենք մենք հավատալ։ Ամամուչուր մտածե մաքուր գերևի, բայց երբեմն ինչ գլա, ադուդություն գլա, բայց տագը գիչնա։ Մաքուր գերևի, բայց երբ որ կտալով գխարնեք, եթե ադուդություն գա, ինչ գլա, մեջտե գելը։ Ուրեմն մենք ալ մեզը շատ հավատացյալ, հավատքը զորավոր, գրնանք կարծել, արդեն հաջողած գրնանք կարծել, փորձություն կու կխառնելու մեզը։ Եվ լավ է, որ կխառնե, որովհետև մենք մեզ այդպես կարծելով գրնանք մերնել, բայց հիմա փորձությունը գուքա կխառնե մեզը, եւ մենք կտեսնենք, թե ով ենք մենք, մեր չափը ինչ է։ Պետրոս Արաքյալը Հիսուսին գսեր, ամենը գրնա ուրանալ քեզի, գրնան ցկել քեզի, հավաճան, ես մինչև մահ քեզի հետ եմ, կմերնեմ նույնիսկ, բայց քեզի չեմ թողուր, այդպես կհավատար իրան։ Եվ փորձությունը եկավ, խառնեց Պետրոսին եւ ուրացավ Քրիստոսին, հետո լացավ թարնապես, բայց լավ էր, որ այդ փորձությունը եկավ, չէ՞, իրեն ցույց տվավ, թե ով է ինքը։ Եվ մի քիչ ավելի խոնարհ մտածելու իր մասին եւ իր սխաներու շտկելու առիթ եղավ։ Հետևաբար մեր բոլոր փորձությունները մեր ուսուցիչներ են նաեւ, պետք է այդ աչքով նայենք, եթե Աստված գարդոն է, որ մեզ պատահին, անպայման մեզ սորվեցնելիք բաներ ունի։